Մարզական քաղաքի տարեսկզբի ամենամեծ ու ամենասպասված միջոցառումը լորված մեր 2016 մարզադոնահանդեսը այս տարի կլինի փետրվարի 7-ին։ Ավանդական դարձած եւ 46-րդ տարին իրականացվող տոնահանդեսի նախապատրաստական աշխատանքները մեծ թափով սկսվել են այսօրվանից, նշեց Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Ինչ տոնական օրերը արդեն անցել են, բնակչության կողմից մեծ հետաքրքրություն կա եւ անընդհատ զանգեր, թե երբ է սկսվելու, երբ է սկսվելու։ Փետրվարի 1-ին ուրեմն քաղաքապետարանի խորհրդակցության ժամանակ որոշվեց, որ փետրվարի 7-ին արդեն անցկացնենք 46-րդ լորված ձմեռ մարզատոնահանդեսը եւ այսօրվանից սկսվել է նախապատրաստական աշխատանքները համաձայն կազմված ծրագրի։ Մենք ուրեմն աշխատանքները բախշված են բաժնի բոլոր աշխատողներին եւ մեծ ոգևորությամբ նախապատրաստվում ենք ուրեմն մեր լորված մեր ամենամյա տոնահանդեսին։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի փետրվարի 7-ին եւս լորված մեր 2016-ն անցկացվելու թեժ լեռանհովտում։ Մարզատոնահանդեսի սկիզբը ազդարարվելու է ժամը 11-ին։ Միջոցառման ծրագիրը ներառում է դահուկավազք, լեռնադահուկ, վետերանների դահուկավազք, պարանի ձգում, վոլեյբոլ ձյան վրա, պարկերով էստաֆետա, կշռաքարերի հրում, ձնակնդի նետում ճիշտ նշանակետին, բասկամարտ, բարձունքի հաղթահարում, սահնակով վայրեջք, մինիֆուտբոլ ձյան վրա, բարձրակռիվ, շախմատ, բռնցքամարտ, ազգային կող եւ սուսերամարտ։ 18 մարզաձևերի մրցույթներին մասնակցել կարող են բոլորը։ Հաղթողները կպարգևատրվեն քաղաքապետարանի պատվոգրերով եւ մրցանակներով։ Կխաղարկվեն նաեւ հատուկ մրցանակներ։ Սա իսկական հնարավորություն է ձմեռային սպորտաձևերի սիրահարների համար ոչ միայն իրենց ուժերը փորձելու, այլ նաեւ հաճելի ժամանակ անցկացնելու համար։ Հավատոնական տրամադրությունն ապահովելու են քաղաքապետարանի կրթության եւ մշակույթի բաժնի ենթակայությամբ գործող գեղարվեստական համույթներ ու անհատ կատարողներ։ Վերոնշյալից բացի սպասվում են բազմաթիվ այլ անակնկալներ ու հյուրեր, հավելեց Գևորգ Մացակյանը։ Մենք հրավերներ ենք ուղարկել նաեւ մեր հարևան համայնքներ եւ գյուղական համայնքներ բոլորին եւ իրենց մասնակցության ակտիվությունը մենք կտեսնենք այդ օրը։ Միշտ ամեն տարի մասնակցել են, մեծ տպավորություն ստացած։ Այս տարի հուսով ենք նույնպես կմասնակցեն եւ անկկալում եմ նաեւ բնակչության ակտիվ մասնակցությունը։ Այս վիրուսային հիվանդություններից հետո ինձ թվում է մեր լորված ձմեռը բոլոր այդ վիրուսները կհանի։ Կոչեմանը մեր բնակչությանը թող ակտիվ մասնակցեն մեր լորված ձմեռ ավանդական մարզատոնահանդեսին։ Սիրով հրավիրում ենք մեր բոլորին։ Մաղթենք բարձր տրամադրություն այդ օրը եւ սպորտային պատրաստականություն, որ մասնակցեն մեր մրցելույթներին։ Լրված մեր տոնահանդեսի տարեց տարի ավելացող հյուրերի ու տոնակատարության մասնակիցների համար քաղաքապետարանը կհոգա տրանսպորտի ու հյուրասիրության հարցը։ Տրամադրվող անվճար ավտոբուսներն ու միկրոավտոբուսները կշարժվեն Վարդանանց և Հայքի հրապարակներից Կիրակի օրը ժամը 9-ին։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։